Murat Mirzoyan'ın asen. Aro, niyaten a müs aroin. Haru çünyan aroin asa. Batariner araç. Haykakan deprosteri paşpan uçan aman. Rusakan deprosteri batsman dem. Çuyçer vor anumey. Hima zenet ure. Ure. Da es kazbunka. Da e kagakakan tsaragire. Te unek մեկ ծրագիր սեփական աթոռը պաշտպանելու համար այսօր ուրանում եք ամեն ինչ ուրանում եք ձեր գաղափարները ձեր սկզբունքը ազգայինը պետությունը պետականությունը ամեն ինչ ուրանում եք որ օկուպացիոն իշխանություն շարունակեք մնալ բայց դա չի աջողվելու քանի որ կա համահայկական Համահայաստանյան դիմադրություն, դիմադրությունը, դիմադրության անդամ ամեն մի մեր այրենակից թույլ չի տալու, որ մեր երկիրը շարունակի տևական ժամանակ մնալ ներքին օկուպացիոն ուժերի ձեռքում, և դրա համար է, որ ասում ենք, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Մենք ունենք հերթական անգամ միջազգային պատվիրակություն Հայաստանի Հանրապետությունում և ինչպես մենք պայմանավորվել ենք բոլոր նման դեպքերում մենք Հայաստանում առկա քաղաքական ճգնաժամը լսելի ենք դարձնելու ցանկացած նման միջոցառման ժամանակ Սա է ձևը, որ բոլորը իմանան Հայաստանում ինչ վիճակ է, որ իմանան Հայաստանի իշխանությունը, հերացող իշխանությունը մանդատ չունի, լեգիտիմություն չունի։ Ժողովուրդ ջան, այսօր ՀԱՊԿ ձևաչափով է քննարկումը, որ պատկերացնեք, ՀԱՊԿ-ն այն բացառիկ կառույցներից է, որ կարող է անվտանգային սպառնալիքների ժամանակ ձերկ մեկնի հավք անդամ երկրներին, հավք անդամ երկիր է Հայաստանի Հանրապետությունը, բայց ինչ իրավիճակ ունենք, արդեն տարուց ավել է, թշնամու զորքերը գտնվում են Սյունիքի մարզում, փաստացի միջազգային ամենակոպիտ հանցանքի ձևով, հիմա հարց է առաջանում, օրվա իշխանությունները դիմել են ՀԱՊԿ-ին, Ձեզ տեղ եկացնեմ, գործընկերս Տիգրան Աբրահամյան լավ էլ խոսեց դրա մասին։ ՀԱՊԿ-ի համապատասխան պայմանագիրը հետևյալ ձևակերպումն է տալիս։ 4-րդ հոդվածի մասին է խոսքը։ ՀԱՊԿ-ը անդամ երկրի, ցանկացած երկրի նկատմամբ, որևէ ձևով ագրեսիան, դա ագրեսիա է ՀԱՊԿ-ը անդամ բոլոր երկրների նկատմամբ։ Հիմա հարց Այս գործիքից օգտվել են թե ոչ, պատասխանն է, ոչ, ինչի համար չեն օգտվել, որտև ապիկար են, որտև չեն կարողանում պաշտպանել Հայաստանի շահերը, և չեն ցանկանում, նման իշխանությունը, ինչ պետք է լինի, ինչ, հերացվի, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Թուրքիի Հայաստան, առանց Թուրքիի Հանգամանք հիշեցնեմ, սիրելի հայրենակիցներ, 2022 թվականի հունվարի 6-ին, երբ Հայաստանի Հանրապետությունը, պատկերացրեք, բացառիկ ժամանակաշրջան է դիմաստով, իրականացնում է ՀԱՊԿ-ի նախագահությունը, կարևոր դիրք է զբաղեցնում, Ղազախստանում տեղի են ունենում իրադարձություններ և օրվա իշխանությունները խրողթ, հպարտ ձևով հայտարարում են, որ իրենք առաջին անգամ աշխատեցրեցին ՀԱՊԿ մեխանիզմները։ Դա միակ հարցը առաջանում, լավ խելագարվել կարելի է, այսինքն ուրեմն դուք Ղազախստանի համար ՀԱՊԿ-ի մեխանիզմները աշխատեցնողն եք, բայց Հայաստանի սահմանների համար ոչ, Հայաստանի մեր հող ու ջրի, բաց Ղազախստանի համար, այո, Հայաստանի համար ոչ, սա է իշխանության տրամաբանությունը, որովհետև կարողանում են ուղղակի անպատասխանատու հայտարարություններ անել։
ունենալով այդ գործիքը չօգտվել դրանից։ Խոսեց նաև թե նույն 2018 թվականին, երբ նորից մենք հապկում ունենք բավականաչափ կարևոր դիրք, մենք ունենք գեներալ Խաչատուրը որպես քարտուղար հապկում, ու ինչ արեցին, խայտառակ արեցին այդ ամբողջ կառույցը, խայտառակ արեցին, բայց լավ տարիներ անցան, հիմա, այսօր, ինչի է դիմումը չեք ներկայացնում, ինչի, որովհետև Ադրբեջանի չեք վախում, Թուրքի չեք վախում, տենց իշխանություն նորից եմ ասում, Հայաստանում չպետք ա լինի, Հայաստանի իշխանությունը պետք ա ունենա մեկ խնդիր, մեկ առաքելություն, Հայաստանի շահերը պաշտպանելը, դա որպես սրբազան արժեք, դա որպես առաքելություն։ Ժողովուրդ ջան, եւս մեկ անգամ, եւս մեկ անգամ թող լսելի լինի նաեւ հենց այստեղ ժողովի ընթացքում, քննարկման ընթացքում, միջազգային պատվիրակության ներկայացուցիչների պայմաններում, բոլորվա իշխանությունները դա ուղղակի մի խումբ մարդկանց ֆորմալ իշխանության մեջ գտնվելու վիճակն է, մի խումբ մարդկանց, որոնք իրենց շահերն են ներկայացնում, ոչ թե Հայաստանի, ոչ թե Արցախի, այլ իրենց, ու նման խմբակը հերացվելու է, առանց Նիկոլ Հայաստան լինելու է, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, Ժորջան, մի բանն էլ հաստակ, մեր արջև ծառացած խնդիրները, մարտահրավերները, մենք լուծելու ենք միասին, միավորված, պարակտումը վերացրած, միասին լուծելու ենք, գնալու ենք առաջ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Սիրելի երևանցիներ, շատ հատուկ են մարդիկ, քաղաքացիներ, երբեմն ոստիկանության 02 հաղորդումը, մոմի լույսով մարդ է ման գալիս, որ բողոքի թե Երևանում ճանապարհ կա փակ, Ֆրանսիայի հրապարակ կա փակ, այդ անհանգստացողներին, այդ դիմողներին, հարցազրույց վերցնողներին, մեկ էլ այն Շիրինյան Լևոն կա, է Լևոն, Գիտկոմի 5 գրքերդ մի հատ թող, Միկո, մի հատ Կուսակիցներից հետ քայլի կառավարության շենք, մտին, հիշում ես արտախորհրդարանական ուժերի հետ, որ հանդիպում էր, մտի Նիկոլիտ մոտ, ասա Նիկոլ, մետրոյի կայարանը ինչի ես փակել, մետրոյի կայարանն ինչի ես փակել, այ որ դիմես, նոր կհասկանաս, որ մեր երկիրը երևանցիների ու ջավախցիների բաժանելու դեպքում շատ վատ տեղ ես հայտնվելու, դիմի, որ հասկանա մեր հայրենակիցը նաև, որ Արարատ Միրզոյանը երեկ Լավրովի մոտ, որ լավ տղա էր խաղում, թե քաղաքական ճգնաժամ չկա, դիմի, որ հասկանաս, որ կա այդ ճգնաժամը, որ Արարատ Միրզոյանը ասում է քաղաքական ճգնաժամ չկա, ասում է դե մի 1000 հոգի ինդիմադիրը հավաքում, բա այդ Արարատ Միրզոյանին չհարցնես, արո, բա ոչ է լինում, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության Սվիզդա հեռուստալիքի լրագրողն է հարցնում, հարցնում է ինդիմության բողոքի գործողությունների, դիմադրության շարժման մասին, թե այդ էլ ուղղակի կաշառել են ռուս լրագրողին, պաշտպանության նախարարության լրագրողին, ճգնաժամը կա, ճգնաժամը համազգային է, ճգնաժամը համահայկական է, որովհետև այսօր պայքարի հիմքը հայրենիքն է, որի համար հազարավոր մեր հայրենակիցներ
գելել են փողոց եւ բանկարկում են Տեր են մեր հայրենիքի Տեր են մեր հայրենիքի Տեր են մեր հայրենիքի Տեր են մեր հայրենիքի